Հեռախոսս չես տեսել։ Ես հստակ հիշում եմ, այստեղ էի դրել։ Դու ես վերցրել։ Հա, ինձ մոտ է։ Ինձ դուր։ Կտամ, եթե խոստանաս, որ ոստիկանություն չես զանգի։ Հանցագործին թաքցնելը եւս հանցանք է։ Վաղ թե ուշ նրան գտնելու են։ Մենք ոչ մի հանցանք չեն գործել։ Պարզապես ես օգնում եմ իմ որդուն, իսկ դու քո ամուսնուն։ Ես ամուսին չունեմ։ Ունես։ Եվ նա հիմա ցանր վիճակում պատկած է հարիվան սենյակում։ Ինձ դուր հեռախոսս։ Խոստացիր կտամ։ Ես չեմ կարող խոստանալ, որովհետև պարտավոր եմ ոստիկանություն զանգահարել։ Ես իմ տղային չեմ հանձնի ոստիկանություն անել այս վիճակում։ Ես կարող եմ հանգիստ դուրս գալ ու ուրիշ հեռախոսով զանգել։ Եվ ախնդրում եմ, արի սպասենք։ Արի սպասենք, մինչև նա կարթնանա և կպատմի, թե իրականում ինչ է կատարվել։ Նա երբեք չի խոստովանի, որ ինքն է սպանել։ Երբեք։ Ստեր կհորինի ու կթաքցնի իրականությունը։ Ես կարողանում եմ ճիշտը կեղծիքից տարբերել։ Այս անգամ էլ կաղերսի ու կհավատաս նրան։ Այս անգամ նրա աղերսներին չեմ տրվի, խոստանում եմ։ Հեռախոսս տուր։ Թող արթնանա և պատմի, եթե զգան, որ սուտ է ասում, ինքս կզանգե ոստիկանություն։ Ուզում ես նրանց հետ ապրել, չէ՞։ Դեռ չգիտեմ, մի անգամ կգնամ, հետո կորոշեմ։ Դու այդքան հեշտ կարող ես առանց ինձ ապրել անել։ Ամիսը մեկ կգամ քեզ այցելության։ Դե բավական է, ծաղրես, ես քեզ հետ շատ լուրջ եմ խոսում։ Ուզում ես քեզ մի խորհուրդ տամ։ Աստվածի, ի՞նչ խորհուրդ։ Մի զայրացիր ինձ վրա, այդպես դու ավելի ես բարձրացնում իրավիճակը։ Արդեն ինձ խորհուրդ ես տալիս, չէ՞։ Երբ մեծացար, չնկատեցի։ Ես 12 տարի է մեծանում եմ, մամա ջան։ Նորից ասա։ Մամա ջան։ Նորից ասա։ Մամա ջան։ Մամա ջան։ Մամա ջան։ Եթե ինձ մենակ թողնես կմեռնեմ։ Նորից ասա։ Մամ ջան։ Մամ ջան, մամ ջան, թող քնեմ։ Հա մամ, տեխնոլոգիայի տետրը։ Մամ, շուտ բեր դպրոց, էլի։ 5 րոպեից դասը սկսվում, ամամ, չեմ հասցնի։ Տեխնոլոգիայի դասատուն զգուշացրել է, որ այսօր վերջին օրն է։ Դե զանգի, գալիս եմ, լավ։ Բարև, նորե։ Բարև, մայրեմ, կարամ քեզ մի բան խնդրեմ։ Ինչ։ Որ խնդրեմ, կարող ես պայուսակս վերև բարձրացնես։ Տեխնոլոգիայի տետրս մոռացել եմ, գնամ տուն բերեմ շուտ։ Բայց չես հասցնի, Սիմոնյանի դասը հեսա կսկսվի։ Մամա զանգելու է Սիմոնյանին զգուշացնի։ Լավ, դուր կտանեմ։ Չվազ, ես հանգիստ կգնաս, լավ։ Մամ, կլինի, չէ՞ դասերից հետո գնամ Մարիամ ինձ տուն։ Հա, արևս, կլինի։ Ուխ, մերսի, մամ ջան։ Կգաս տուն, հետո կգնաս Մարիամ ինձ տուն։ Եղավ։ Դե գնա չուշանաս։ Ուհ։ Քեզ լավ որ։ Դասերից հետո ես չեմ կարող գալ երեխայի հետևից։ Իրեն անպայման մի անգամից տուն կբերես, ինչ էլ որ ասի։ Եղավ։ Իսկ հիմա ուր գնանք։ Հիմա գնում ենք պարոն Մարկոսյանի գրասենյակ։ Տեսնենք ինչու անդհատակ անցել իմ քեռին։
Եվա, ջերմությունը չի իջնում։ Սանկեր հիվանդանոց։ Գուցե դու մի բան անես, հա՞։ Ես շտապում եմ աշխատանքի չեմ կարող։ Այդ հոգեվիճակով ո՞նց ես կարողանալու աշխատել, հմ։ Եթե տանը մնամ, հոգեվիճակս ավելի կբարդանա։ Լավ, գոնե ասա արտանալուց հետո ինչ անեմ։ Նա դեռ երկար կքնի։ Բայց եթե արթնանա, ասա թող ինքնասպան լինի։ Այդքան դաժան մի եղիր, հա Եվա, խնդրում եմ։ Ես գնացի։ Հիշում ես, չէ, ինչ ես խոստացել։ Ցավոք, հիշում եմ։ Վայ բենիկ, ես ինչ օրը գցեցի իր մեզ, բենիկ։ Ուշադիր, գրում ենք բոլորը։ Մի քաղաքից մյուսը հասնելու համար, մեքենան ծախսում է 30 լիտր բենզին, իսկ մոտոցիկլետը 10 բաժանած 1.5 լիտր, 10 բաժանած 1.5 լիտր։ Քանի տոկոսով է մոտոցիկլետի ծախսած բենզինը պակաս մեքենայի ծախսածից։ Գրեք բոլորդ։ Երկու րոպե մնաց մինչև դասի ավարտը։ Ով հասցնի լուծել խնդիրը, 10 եմ նշանակելու, իսկ ով չհասցրեց, տանը կլուծի անպայման։ Եղավ։ Բարև ձեզ, ինկեր Սիմոնյան, կարող եմ նստել։ Նստիր։ Ես վերջացրեցի, ինկեր Սիմոնյան։ Բեր տեսնեմ։ Ապրես Մարիամ, բոլորը ճիշտ ես գրել, 10 ես ստանում։ Նստիր։ Էլով ա վերջացրել։ Ես հեսա կվերջացնեմ, ինկեր Սիմոնյան։ Ուշացար, Նարեկ։ Խնդիրը լուծում եք տանը։ Պարզ է։ Այո։ Ինչի՞ վերկաց արտեղիցը, տղա։ Դասամիջոց է, ինկեր Սիմոնյան։ Դասամիջոց կլինի այն ժամանակ, երբ ես կասեմ։ Հասկացար։ Դե հիմա նստի տեղդ։ Արագ։ Սրանտես։ Գարնանային հանդեսի համար գումարները բերել եք բոլորդ։ Այո։ Ովքեր չեն բերել, ձեռք բարձրացնեն։ Զարմանալի է։ Սոֆի։ Այո։ Վերկաց գումարները հավաքի։ Շաբաթ օրը ժամը 10-ին գարնանային հանդեսի փորձն ա լինելու։ Ոչ ոք չբացակայի։ Հասկացա՞ք։ Նարեն գումարը չի բերել, ընկեր Սիմոնյան։ Բերել եմ, հիմա կգտնեմ։ Ինչ թափթփված աղջիկ ես դու, Նարե։ Արագացրու։ Չլինի գումարնել ես մոռացել տանը։ Չէ, հիշում եմ, բերել եմ, մայրիկս տվեց դրեցի պայուսակիս մեջ։ Լավ, ես հիմա կզանգեմ մայրիկի, դու կպարզեմ այդ հարցը։ Սոֆի, գումարները բեր տուր ինձ։ Իսկ հիմա բոլորը դուրս եկեք, բացի Նարեից։ Արագ։
Արման, ի՞նչ կա։ Հո չեմ խանգարում։ Զանգել եմ, խնդրեմ, որ հեռախոսս լիցքավորես։ Հազարի։ Բա որտեղ եք, Արման։ Տուն չեք գալիս։ Մարկոսյանի օֆիս։ Փաստորեն ուշ կգաք, հա։ Հենց Արման ջան։ Լավ, մերսի։ Վերջապես մի քանի ժամ կհանգստանա։ Ահ, ինչ լավա։ Ես երբ պետք է հարստանամ, ու սենց տուն ունենամ։ Տեսնես Դավիթի տունը սենց մեծ է։ Ինչ անեմ ես էլ գնամ Անիի հետ Դավիթենց տուն։ Դավիթ, դուրս չեմ գալիս, այ միայնակ հայր։ Չէ, շատ պետք է շփվեմ Դավիթի հետ։ Թող ներս գա։ Երկար չեմ մնա։ Խնդրում եմ։ Ով էր քեզ ասում պայուսակը տայր դրան։ Այ անխելք։ Տվեցի, որ հետս իզուր չտանեմ տուն ու էլի հետ բերեմ։ Բա հիմա ես ինչ եմ անելու, հա? Ոնց եմ ապացուցելու։ Բա որ գնա հորն ասեի, ժամանակ ինչ եմ անելու։ Տնորենին կասեք։ Հիմար մի խոսա, հա։ Ավելի լավ է գնա Մայրամին գտի ու միասին եկեք ուսուցչանոց։ Արա գացրու։ Բայց հիմա տեխնոլոգիայի դասը կսկսի։ Ես տեխնոլոգիայի ուսուցչուհին կզգուշացնեմ։ Արագացրու, շուտ արա։ Հլա այդ մուրացկանին նա է, հրեշտակ աձևանում, բայց ձեռքը սովոր է էլի, անամոթ։ Բերև ձեզ, ընկեր Անտոնյան։ Բարև Մարիամ ջան, ո՞նց ես։ Լավ եմ, դուք ո՞նց եք։ Ես էլ եմ լավ։ Ես երեկ քուրիկիս եմ տեսել։ Գիտեմ։ Որտեղից եք իմացել։ Ու, հավանեցիր քուրիկիդ։ Հա, նա շատ լավն է։ Այնքան նման ենք, որ տեսեք, չեք տարբերի։ Իսկ ես նման լավ ես սովորում։ Չգիտեմ, չեմ հարցրել։ Մարիամ, ընկեր Սիմոնյանը քեզ ուսուցչանոց է կանչում։ Նարե ջան, բարև։ Բարև ձեզ, ընկեր Անտոնյան։ Ինչի համար է ինձ կանչում ընկեր Սիմոնյանը։ Չգիտեմ։ Մարիամ ջան, գնա, քանի դեռ զանգը չի հնչել։ Ընկեր Սիմոնյանը տեխնոլոգիայի դասատուին կզգուշացնի։ Ինչ կզգուշացնի։ Որ կուշանանք։ Քեզ էլ ընկեր Սիմոնյանը կանչել ուսուցչանոց։ Հա։ Ինչի համար է կանչել։ Չգիտեմ։ Լավ, գնացեք։ Thank you.
Ես վերջերս ինձ հետ կատարվեց հասկանալի ու անհասկանալի դեպքեր։ Հոգիս տակն վրա եղավ, ու ես հասկացա բաներ, որ երբեք չէի հասկացել, երբեք։ Ուղղակի ցանկություն չունեիր, որ մտածեիր շուտ կհասկանայիր։ Չէի ուզեցել հասկանալ, բացի… Բացի ամենակարևորից։ Դու ճիշտ ես, դու կարող ես դատարկել սիրտդ։ Ես արդարանալու ոչ մի տեղ չունեմ, ոչ մի։ Մի քանի օր առաջ էիր այստեղ, էդ ինչն ա փոխվել ես ընթացքում։ Ինչքան վատն է, անգութ, անսիրտ, անտանելի, այդ այմ հասկացել Դավիթ։ Լաց լինելու կարիք չկա։ Ես քեզ ենքան փող կտամ, որ կկարողանաս լավ ապրել։ Էլի չես հավատում, էլի չես հավատում։ Մենք դեռ չենք կարող միասին ապրել, բայց փող կտամ, փողի կարիք էլ չես ունենա։ Փող չեմ ուզում, դրա համար չեմ եկել։ Բայց ինչի համար ես եկել, նույն բանը արդեն հազար անգամ ասում ես։ Խապել եմ ու սուտ եմ խոսել, միջև հիմա։ Հիմա ճիշտ ես ասում։ Ոնց հավատամ քեզ, մամ։ Հերիք ամեն անգամ գաս ու վերքի վրա աղլցնես։ Ինչքան ես տանջել են խեղճ երեխում, հերիք էլ մի արա։ Դու ճիշտ ես, ես արդարանալու ոչ մի տեղ չունեմ, ուզում եմ, որ ներեք, ուզում եմ, որ դու էլ ներես ու Մարիամս ների, շատ եմ ուզում, ներեք ինձ, ներիր Դավիթ։ Ես Նարայի պասակից ոչինչ չեմ վերցրել, ընկեր Սիմոնյան։ Ես զանգել եմ Նարայի մայրիկին և նա հաստատեց, որ գումարը առավոտյան դրել է պայուսակի մեջ։ Ուրեմն ճանապարհին ա կորցրել։ Մամաս նենց տեղ էր դրել, որ հնարավոր չէր կորցնեի։ Ուրեմն ուրիշն ա վերցրել։ Բացի քեզանից իմ պայուսակին ոչ մեկ չի կպել։ Լռեք, ստեղ շուկա չի։ Իմ մոտ լիքը փող կա, ընկեր Սիմոնյան։ Ինչի պետք ա Նարայի մոտից վերցնեի։ Չես վերցրե, գողացել ես։ Ես գող չեմ, բա ինչ ես մուրաց կան։ Ձայնդ կտրի, Նարե։ Իմ վրա ինչի եք զայրանում, ընկեր Սիմոնյան։ Որովհետև ասում եմ, ձայնդ կտրի ու դու չես լռում։ Բայց ինքն է չի լռում։ Չես կարողանում բերանդ փակել, աղջիկ։ Այնքան արեցիր, ես խեղճ երեխան լաց եղավ։ Հեչել խեղճի։ Վայ աստված իմ, ինձ համբերություն տոր, էլ ծպտունը չլսեմ, Նարե, ու չխոսես, մինչև չասեմ, հասկացար։ Հասկացեմ։ Իսկ դու հանգստացի, Մարիամ ջան, ես հեսա քեզ ջուր կտամ։ Ես ուզում եմ ապրել մինչև այն պահը, երբ Մարիամը կների ինձ, հետո կարող եմ հանգիստ մեռնել։ Ոչ ուզում ես միասին ապրենք, ոչ էլ փող ես ուզում։ Հետ ինչ ա եղել, մամ, հետ ինչն ա քեզ տիպել այստեղ գաս ու այդպիսի բաներ ասես։ Մաշկիս վրա եմ զգացել են, ինչ երեխեն ինձ հետ ապրելու ընթացքում ա զգացել։ Տարիների տանջանքը հնարավոր չի մի քանի օրում զգալ։ Ավելի վատ ինձ համար, մի քանի օր հազիվ դիմացա գիշերները, դրսում էի ցուրտ, սոված, ծարավ, միայնակ։ Մի շարունակիր։ Աստված ինձ պատժեց, տեսավ ու պատժեց, մարդիկ կարծեցին, թե մուրացկան եմ, իսկ մուրացկանները ստորացրեցին ինձ։ Սոված ես, մամ։ Մա,
Մա, ես արժանի չեմ քո մայրը լինելու, ես արժանի չեմ ձեզ, արժանի չեմ։ Հիմա դեղ կբերեմ, ու միասին կնախը ճաշենք։ Պետք չի, չեմ ուզում։ Աստված պատժեց, ճիշտ արեց։ Դու կարող ես գնալ, Նարեջան, ազատ ես։ Հիմա ինչ, ես էլ պետք է գումար բերեմ հանդեսի համար։ Չէ, պետք չի, իմացի տվել ես, ես քեզանից էլ փող չեմ ուզի։ Բա մամայս ինչ ասեմ։ Մայրիկիդ կասես, որ ընկեր Սիմոնյանը սխալ հաշվարկեր կատարել, մի խոսքով ես երեկոյան կզանգեմ իրան ու ամեն ինչ կասեմ, դու գնա։ Լավ։ Դու էլ կարող ես գնալ, Մարիամ։ Բայց ինչ ասեմ իմ հայրիկին։ Հայրիկին ոչինչ չի ասա, հանգիստ գնա նստի դասերից։ Ես չեմ կարող հանգիստ լինել։ Յո, Մարիամ ջան, գնա հանգիստ նստի դասերից, սխալ մունքեր եղավ անցավ, ոչինչ չի եղել, գնա։ Ինչ որ բան ա եղել։ Չէ, ամեն ինչ նորմալ ա, դու մի քիչ նստի, հանգստացի, հոգնած կլինես։ Բայց ինչի պետք ա հոգնած լինեմ։ Երևի դռան հետևում շատ երկար ես կանգնել։ Մի անհանգստացիր, հենց նոր եմ եկել։ Անտոնյան, ոչ մի ուսուցիչ դասը կիսած չի թողնում գալիս ուսուցչանաց։ Եկել էի գիրքը վերցնել։ Չիլ ամաչում, եկել է ականջա դնում, հեսա Մարիամը կպատմի Սրան, սա էլ ոգևորված կհարցակվի վրաս, Սրան էլ հենց տենց բան էր պետք, դե արի Սիմոնյան, արի ու ապացուցի, որ այդ Մարիամն է կողացել։ Միջև պապայի կալը գողություն չեմ արել։ Լաց մի եղել կեղեց գուհիս։ Ներեն խնդրեց, որ իրապայուսակը տանեմ դասարան, ես էլ տարա։ Լավ, վերջ, էլ չենք լացում, աչիքներդ մաքրի, հանգստացի ու պատմի, տեսնեմ ինչ է եղել։ Ձեզ ընկեր Սիմոնյանը չի պատմել։ Մենք այդ մասին չենք խոսել։ Ինչի մոր եմ ես։ Մարիամ, էլ նման բան չասես, դու շատ խելացի ու բարի աղջիկ ես։ Ես չեմ ուզում, որ պապաս իմանա։ Չի իմանա, խոսք եմ տալիս, ես հայրիկիդ ոչինչ չեմ ասի։ Դուք տասի չեք։ Ուհու, տասի եմ, բայց չեմ գնա, մինչև չհանգստանաս։ Ուհու, վերջ, էլ չեմ լացում։ Ապրես, դե գնա դասի։ Հետո կպատմեմ, եղավ։ Լավ։ Բայց մինչև գնալս ուզում եմ ձեզ մի բան ասեմ, ականջի։ Կներեք, որ խապեցի։ Ոնց են լեղացնում նման երեխայի։ Մամ։ Ինչ ուզում ես վերցրու, բայց մամայի նկարը տուր, խնդրում է։ Ես փչացած մորդ պատկերն ա, սրտիդ մեջ ես պահում, դե ստացի, հա։ Կեշ։ Հալո, Սեթո, հերիքա փողոցները չապչպեք, հետ լակոտը տանն է եկեք։
Ուզում ես փախնես այդ տափուկ։ Ես չեմ փախնում։ Ինչի ես նարեի փողը գողացել։ Քո պապան քեզ փող չի տալիս։ Ես գող չեմ, իսկ իմ պապան ինձ այնքան փող է տալիս, որ բոլորիցդ էլ շատ ունեմ։ Պապապայդ որտեղից այդքան փող։ Ինքը ումից է գողացել։ Իմ պապան գող չի։ Բա ի՞նչ է աշխատում, որ այդքան փող ունի։ Էն կոն գնա անցնեմ։ Եթե դու ասես քո պապան ինչ է աշխատում, խոստանում եմ կթողնեմ կանցնես։ Ուրեմն գողա, որ չի ուզում ասի։ Մարիամ, ի՞նչ է եղել, Մարիամ։ Բացեք տետրերը, փոխադրություն ենք գրում։ Գառնան Գալուստը բնության զարդանք վերնագրով։ Ընկեր Անտոնյան, կարող եմ մի բան ասել։ Հենց նոր Նարեի տետրից գումար գտնվեց։ Նարեկոնն է։ Այո։ Այդ հաստատ Գառնան հանդեսի գումարն է, իսկ Նարեն ասում էր, որ Մարիամն է գողացել։ Նման բան ես արել, Նարե։ Տեսակ, որ Մարիամը գող չի, իսկ դուք անիմա շառ էիք անում։ Այդ գումարի համար էր Սիմոնյանը քեզ ու Մարիամին կանչել ուսուցչանոց։ Գորջան, գնա ընկեր Սիմոնյանին կանչի իմ անունից, ասա շատ շտապ է։ Չասեմ, չէ ինչի համար եք կանչում, թե չէ հաստատ չի գա։ Չէ, պարզապես ասա ընկեր Անտոնյանը շտապ կանչում է։ Եղավ։ Նարե ջան, հասկանում ես ինչ ես արել դու։ Հասկանում եմ։ Չես ուզում Մարիամից ներողություն խնդրել։ Հազար անգամ պետք է ներողություն խնդրի, որ Մարիամը իրան ների։ Նարե ջան, սպասիր։ Նարե, քեզ ենք սպասում։ Կներես Մարիամ։ Քեզ ոչինչ չլսեց։ Կներես Մարիամ։ Ես իրոք քո հանդեպ սխալ եմ վարվել։ Հուսամ հաջորդ անգամ նման բան չի կրկնվի, չէ՞ Նարե։ Ոչ։ Ապրես, նստիր։ Գալիս եմ։ Ինչ հույս կարևոր բան ա եղել, որ ինձ դասից կտրել ու կանչել եք այստեղ Անտոնյան։ Քեզ հիմա Նարեն ամեն բան կպատմի։ Նարե։ Ընկեր Սիմոնյան, գումարը իմ հայոց լեզվի տետրի մեջ էր, չէին նկատել։ Մի քիչ ուշադիր եղիր, աղջիկ։ Իսկ մյուս անգամ, ընկեր Անտոնյան, խնդրում եմ ինձ նման մանրուկների պատճառով դասից չկտրեք ու չբերեք հասցնեք ստեղ։ Երեխային գողության մեջ մեղադրելը, կարծում եմ, մանրուկ չի, ընկեր Սիմոնյան։ Լսեք։ Նարեն սխալը հասկացավ, ընդունեց, ներողություն խնդրեց։ Հերթը ձերն է։ Մարիամ ջան, կանգնիր, ընկեր Սիմոնյանը քեզ շատ կարևոր բան ունի ասելու։ Կներես, Մարիամ ջան։ Նստիր, Նարե ջան։ Ջան, ես ինչ արեցիք, ընկեր Անտոնյան։ Սիմոնյանի դիմակը պատրեցիք։ Լավ, լուրջ, շարունակում ենք։ Չին կաթիլներ Անտոնյան, ես քեզ մինչև դպրոցից չհեռացնեմ, չեմ հանգստանա, թունավոր օձ։
լավ։ Եվա։ Ա։ Եվա։ Ուր է գնա։ Եվա։ Oh.